Այսօրվա մեր խոսքի քարոզչությունը, եթե հիշում եք սրանից երկու շաբաթ առաջ, մենք այսպիսի մի անձնավորության հոգևոր կարգավիճակը, ոչ թե անձամ իր անձնական իր տան հետ կապված, այլ իր ազգի հետ կապված, անհատը կոչվում էր Նեհեմիա։ Եվ իմ հոգուս մեջ դեռ ցանկություն կար, եւ մեկ-երկուսը մոտեցան եւ ես ուզում եմ այսօր մի քիչ ավելի խորը եւ մի քիչ ավելի շարունակական վերլուծենք Նեհեմիայի հոգևոր գործունեությունը։ Նեհեմիայի մոտ գործը սկսվեց նրանից, որ երբ որ ասում է մարդիկ եկան Երուսաղեմից եւ պատմեցին Երուսաղեմի կործանման մասին։ Չեմ ուզում կրկնեմ սրանից մեկ-երկու շաբաթ առաջ քարոզը եւ տխրությունը պատեց նրա հոգին, նրա սիրտը, նրա էությունը։ Նա ցավում էր իր ազգի համար, իր ժողովրդի համար։ Եվ եթե հիշում եք, ասին գիտեք, քանի դեռ մենք ապրում ենք այս երկրագնդի վրա, մարդ ենք, ունենք Աստծոց տրված մեր ծնունդով մեր զգացումները։ Մեր զգացումները անհրաժեշտ են մեզի ապրելու եւ մեզ համար նաեւ խանգարող են մեր հոգևոր ընթացքը կատարելու։ Այսօր բացատրեմ։ Իմ ասելիքս նա չէ թե մենք մեր մեջ զգացումները մերցնենք։ Հոգևոր դառնալով Աստված մեզի սովորեցնում է, որ կարողանանք հոգու մեջ հավատքով մեր զգացումները ինչ անենք, կոնտրոլ անենք, կարգի բերենք։ Երբ մենք աշխարհում էինք, մարդ էինք զգացումներով, երբ հոգևոր դարձանք, հոգին մեզ համար բացվեց։ Այո, մեզանից շատերս գիտենք, որ նաև մենք հոգեկան էություն ենք, մենք տարբերվում ենք կենդանական աշխարհից, բայց մեզ համար հոգին, որ Աստված մեզ հետ մեր մեջ դրել էր, որ այդ հոգին Աստծո, մեր ստեղծածի, մեր Տիրոջը Աստծո հետ հաղորդակցության մեջ մտնել, դա մեզ համար բացված չէր։ Երբ որ Աստծուն հրավիրեցինք մեր հոգու մեջ, մեզ համար անհրաժեշտություն դարձավ, ոչ թե տարին մեկ անգամ հիշելու ու Տիրոջ տունը գնալու, այլ մեզ համար Տիրոջ տունը մշտական մի տուն դարձավ։ Եվ մենք երբ որ կարդացինք տողերը հասկացանք, թե ինչպես հոգևորները Աստծո խոսքից մեզի ժառանգություն թողեցին, թե նրանք բոլորը փափագելով փափագում են Տիրոջը եւ Տիրոջը տանը մեջ բնակվելու եւ Տիրոջը ժողովրդի հետ հաղորդակցվելու։ Հավատքի կյանքում Տերը մեզ հետ գործ ունի անելու, ոչ միայն մեզ անհատապես փրկության ճանապարհը ցույց տալու եւ մեզի պահելու այդ ճանապարհի մեջ, ինչպես ինչ ասեց, ես եմ այդ ճանապարհը եւ եթե մնաս կյանք ունենաս։ Եվ երբ որ մեզի ընթաց տվեց իր ճանապարհի մեջ, նա մեզ սովորեցրեց, որ մենակ դու չես այս աշխարհի վրա։ Շուրջ բոլորդ նայիր, մի քիչ առաջ հայտարարությամբ ինչ ասեմ, ընտանիք ունենք, ամեն մեկս հարազատ ունենք։ Եվ մեր հոգևոր գործունեությունը սկսում է որտեղից, սկսում է մեր սեփական տնից։ Եվ երբ որ տունը հետո Տերը սկսեց մեր մեջ ինչ տեսիլք ստեղծել, տեսիլք, որ մեր տնից դուրս է գալիս եւ տարածվում է, սկսեցինք աղոթել մեր շուրջ բոլոր բարեկամ եւ ծանոթ, հարազատ եւ անծանոթի համար։ Հետո տեսիլքը մեծացավ։ Տեսիլքը հոգևոր երևույթ է, ցանկությունը ու փափագը անձնականը որոշում է, որը ավելի շատ ծնունդ է առնում մեր զգացումներից։ Տեսիլքը զգացումի ծնունդ չէ, տեսիլքը հոգու ծնունդն է։ Եվ ինչպես անցյալ անգամ հիշեցի, Աստված մեր մեջ ծնունդ է տալիս տեսիլքը շատ հաճախ, երբ որ մեր մեջ մենք իրավիճակի տխրության պայմաններից մենք ավելի ու ավելի նրա կարիքն ենք զգում։ Եվ երբ որ տեսիլքը գալիս է մեր մեջ, ահա այստեղ է, որ մենք պետք է կարողանանք զանազանենք մեր հավատքը մեր զգացումներից եւ արեց այն ինչ որը Նեհեմիան արեց։ Նեհեմիան ժամ տվեց, որ այդ տխրությունը, որ լսեց իր ազգի մասին եւ իր մեջ տեսիլք առաջացավ, ինչ կարող եմ անել,
Արդեն ոչ թե իմ տանս համար, իմ շուրջ բոլոր ազգականներիս համար, այլ ինչ կարող եմ անել իմ ազգիս համար։ Դա արդեն տեսիլք էր, որ Աստված նրա մեջ ծնունդ էր տվել։ Եվ եթե տեսիլքը, որ Աստված ես կասկած չունեմ, որ միայն Նեհեմիային չտվեց, ամեն իրեն հավատացողին իր չափանիշով, իր հավատքի տարողությունով տեսիլքներ է տալիս, բայց տեսիլքները եթե չի ընթացք ստանում, այսինքն եթե դու նրան աղոթ չես տալիս, տեսիլքը գալիս է ու տեսիլքը մեռնում է քո մեջ։ Զգացումը կա, զգացումը կախված է մեր մարմնից, քանի դեռ մենք կենդանի ենք ու շնչում ենք, մեր մեջ զգացումը ապրում է, բայց տեսիլքը, որովհետև հոգևոր է, եւ եթե տեսիլքը աղոթքի մեջ սնունդ չառավ, կմեռնի։ Vision can die during the stretch of inactivity. Երբ որ դու առնում ես ու թողնում ես անորոշության մեջ, մտածում ես սա իմս չի, մեկ ուրիշին թող Տերը տա, եւ բնականաբար այդպես էլ անում է Տերը։ Քո մեջ տեսիլքը մեռնում է եւ այդ Տերը տալիս է մեկ ուրիշին։ Տերը փնտրում է եւ ինչպես փնտրեց ու Նեհեմիային գտավ։ Ես տարբեր անգամներ առիթներով հիշեցրել եմ եւ կասկած չունեմ, որ դու եւս գիտես այդ մասին։ Աստվածաշնչի մեջ Աստծո խոսքի ոչ մի բառը ավելնորդ չի գրված։ Ոչ մի բառը։ Եվ այսօր ես ու դու եւս կհամոզվենք մի եւս փաստով, որ Աստծո խոսքի մեջ ոչ մի բառ ավելնորդ չի գրված։ Երբ որ տուն գնաս, Ես քաջալերեմ, որ իմ ասածս ճշտես, Աստծո խոսքի մեջ գրված է։ Երբ որ Նեհեմիայի գիրքը, որ գտնում է հին ուխտի մեջ, բաց անես ու կարդաս, ասում է, երբ որ Նեհեմիան հանդիպեց այն ճամփորդներին, որոնք Երուսաղեմից էին եկել, հանկարծ կարդում ես մի հատ տող, ասում է Քասեղ ամիսն էր, ու դու կարող ես մտածել, բայց ինչ պետք էր, ամեն առիթով դու չես կարդում, երևույթների հետ կապված թիվը, տարեկանը, ամսաթիվը, այստեղ Տերը նպատակ ուներ, ասում է, երբ որ Նեհեմիան հանդիպեց այն ճամփորդների հետ, որոնք Երուսաղեմից տխրության լուր էին բերել, Քասեղ ամիսն էր։ Քասեղ ամիսը, գիտեք, Նեհեմիան ծառայում էր պարսկական պալատում, Արտաշես թագավորի ծառայությանը մեջ։ Եվ Քասեղ ամիսը այն ժամանակվա պարսկական օրացույցով էր։ Երկրորդ գլուխը, որ եթե շարունակես կարդալը, արդեն մեկ ուրիշ ամսաթիվ է ասում է թագավորը եւ 20-րդ տարին էր եւ Քասեղ ամսից հետո հաջորդեց, ես մյուս ակնոցս դնեմ, 20-րդ տարին էր, գինի կարողի Էվիես այն գինին եւ տվի թագավորին եւ ես նրա առաջին տրտում եղած էի, Նիսան ամիսն էր։ Առաջին համարում Նիսան ամիսն է նշվում։ Ուրեմն Քասեխը եւ Նիսանի մեջ տարբերությունը 4 ամիս էր։ Երբ Նեհեմիան լսեց ճամփորդներից Երուսաղեմի կործանման մասին, ոչինչ չի գրում է, բայց ոչ մի իրական գործունեություն մենք նրանից չենք տեսնում։ The 4 months between Քասեղ and Nisan, 4 ամսվա տարբերություն էր, որ նա լսեց Երուսաղեմի եւ իր ազգի կործանման մասին։ Եվ միակ բանը, որ ես ու դու կարդում ենք առաջի գլխի միջև ավարտը, որը ընդգծում է, զանազանում է 6-րդ համարն է, որ ուզում եմ միասին ընթերցենք։ Այսինքն մի համարի մեջ ամբողջացրել է Նեհեմիայի աղոթքը։ Նա անընդհատ մի աղոթք չէր անում։ Նա 4 ամիս շարունակ աղոթք էր անում։ Ինչի համար? Այն տեսիլքի համար, որ Աստված իր ազգի նեղությունով իր մեջ ծնունդ էր տվել։ Եվ հետևյալն էր իր աղոթքը. աղաչում եմ ականջ դիր եւ աչքերը թող բաց լինեն քո ծառայի աղոթքը լսելու համար, որ ես հիմի գիշեր եւ ցերեկ աղոթում եմ քո արչեւ Իսրայելի որդի քո ծառաների համար եւ խոստովանում եմ Իսրայելի որդիների ինչը մեղքերը
որ քո դեմ մեղանչեցին։ Դրանով ավարտում է շատ հետաքրքիր ձևով է ավարտում իր աղոթքը։ Ես էլ եւ իմ հոր տունն էլ մեղանչել ենք։ Գիտեք, հաճախ երբ որ ես ու դու մեզնից ու մեր տնից դուրս նեղություն ենք տեսնում, գիտեք, առաջի բանը, որ մենք թույլ չենք տալի, որ Աստված մեր մեջ տեսիլք ստեղծի, գիտեք ինչ ենք անում։ Ասում ենք, այդ մեղքը ու այդ նեղությունը այդ մարդկանց պատճառով է, թող իրենք էլ դրա համար տառապեն։ Նեհեմիան Իսրայելի պակասը, Իսրայելի կործանումը տեսնում էր նաև իր մեղքի եւ իր տան մեղքի նաև պատճառը։ Գիտեք, մեր մեջ մեր զգացումները հակում ունեն, մեր զգացումները հակում ունեն, որ միշտ մենք մեզ ինքնաարդարացնենք։ Մեր մեջ հոգին հակում ունի, որ միշտ մեզ մեր քուր եղբայրների հետ ինչ անի, մեկ դարձնի։ Նրա նեղությունը իմ նեղությունն է, նրա պակասը իմ պակասն է։ Հիմա տեսնում եք տարբերությունը հոգու, տեսիլքի, զգացումի եւ ցանկության։ Զգացումը ցանկություն ունի, ցանկությունը ինքնարդարացում ունի, հոգին տեսիլք ունի, տեսիլքը միաբանություն է տեսնում։ Տեսնում է իմ եղբորս հիվանդությունը, նաև իմ հիվանդությունը, նրա պակասությունը, իմ պակասությունը, իմ ազգիս տխրությունը, իմ ազգիս անորոշությունը, իմ անորոշությունն է։ Բայց իմ զգացումը գիտես ինչ ասում։ Իրենք են հորինել, իրենք են ստեղծել այդ ոնց որ ասած ճաշը, թող իրենք էլ համտեսեն։ Կարողացա տեսնել տայի տարբերությունը զգացումի։ Մենք առանց զգացումի շատ բան կկորցնենք որպես մարդ։ Եվ միաժամանակ առանց հոգու ու առանց տեսիլքի շատ բան կկորցնենք մեր հոգու կյանքի մեջ, մեր հոգու փորձառությանը մեջ։ Երկուսն էլ անհրաժեշտ են։ Բայց մեկը մյուսի հետ չի համագործակցում։ Եվ իմ ու քո անելիքը, որ ամեն մեկը իր ճիշտ տեղը դնենք։ Որպեսզի ամբողջ պատկերը ոնց որ փազլի նման ամբողջանա։ Եթե ոչ մեր կյանքը կլինի գիտեք ինչ, անընդհատ վեր ու վար, զգացումների ու հավատքների մի ամբողջ քաոս, խառնաշփոթ։ Եվ մի քիչ հետո ավելի մանրամաս այդ մասին կխոսենք։ Եվ սա եւս անգլերեն վարիանտն էր, որը Նեհեմիան աղոթում էր եւ ոչ միայն ասում էր, որ Իսրայելի ժողովուրդը իրենց մեղքի համար, ասում է նաեւ իմ եւ իմ տանս մեղքի համար է, որ Տեր այսօր այս կարգավիճակում ունենք։ Գիտեմ ինձ ու քեզ համար շատ դժվար է, որ այն ինչ որ կատարվում է Հայաստանում, ես ու դու մեր մտային, մեր տրամաբանական աշխարհում տեսնենք նաև մեր մեղքը։ Բայց եթե այն ինչ որ կատարվում է այսօր Հայաստանում, եթե հոգու տեսանկյունով նայես, Տերը քեզ ստեղծի քո մեջ, այն ինչ որ ուզում է ստեղծել։ A vision begins as a concern. Տեսիլքը սկսում է մտահոգությունից։ Եվ այդ մտահոգությունը ինչ անում, սկսում է քո միտքը, քո զգացումները ինչ անել, կենտրոնացնել։ Դու սկսում ես հետաքրքրվել, դու սկսում ես մտահոգվել, դու սկսում ես մտասուզվել, դու սկսում ես մտածել այդ մասին։ Հետո կամաց այդ նյութը դառնում է քո աղոթքի նյութը։ Նեհեմիան անմիջապես, երբ որ լսեց տխուր լուրը, որ քասեղ ամիսներ, անմիջապես գործի չանցավ։ Չմտածեց հիմի ինչ առնեմ, ինչ ծախեմ, ինչպես դասավորեմ, ճամպրուկներից մեջ ինչ դնեմ, հիմի ոնց խոսամ թագավորի հետ, ինչքան արձագուրդ վերցնեմ, ինչ անեմ։ Այլ մենք կարծում ենք, որ 4 ամիս նա աղոթքի պահ տվեց։ Ինչի համար։ Նախ որպեսի Աստված իրեն ինչ անի, պատրաստի այն ծառայության համար, որ կանչել էր նրան։ Մենք հոգևորներս, սիրելիներս, նախ պետք է ցանկություն ունենանք ծառայության մեջ մտնելու։ Եվ որ քո մեջ հոգի կա,
Գիտեք, հոգևորներ կան ասում են, որ ես եւ իմ տունս լավ ենք, հոգևոր ենք, բավարար է։ Քեզ մեծ Աստված երբեք տեսիլ չի ստեղծի, չխաբվես։ Որտեւ Աստված փնտրում է իր եկեղեցում, իր ժողովրդի մեջ ինչ անոթներ, որպեսզի նրանց մեջ ծառայություն անեն։ Եվ երբ որ տեսիլքը գալիս է, Աստված ինչ անում, Աստված ուզում է, որ չշտապես չանցնես զգացմունքներիդ, չփորձես քո տեսիլքդ իրականացնես քո մարդկային ուժերով։ Կպակասես, կպարտվես, կհուսահատվես, կհուսալքվես, կտխրես ու կմտածես Աստված թողել է ինձ։ Աստված իր երեսը չպայծառեցրեց ինձ վրա։ Աստված ինձ իմաստությունով չլսեց։ Նեհեմիան գիտեր մեկ բան, ծառայությունը մեծ ծառայություն է, տեսիլքը մեծ տեսիլք է։ Եվ ոմանցս տեսանկյունով, երբ որ մենք ժամ ենք տալիս աղոթքի ու հարատևում ենք ու սպասում ենք, it's a wasting of time, դա ժամանակի վատնում է։ Ես խոսքից մեջ հետևյալ օրինակն եմ բերում։ Երբ որ կնոջ արգանդի մեջ նոր ծնունդ է բեղնավորվում, ինչ է տալիս, ինչ է մեզ Աստված սովորել, ինչ ենք մենք բնությունից եւ իրականությունից հասկանել, ժամանակ է պետք, չէ, որպեսզի այդ բեղնավորումը դառնա մի ամբողջ ինչ մարդ, լի իրավ։ Աստված մի արասե մենք լսել ենք, երբ որ երեխան ժամանակից շուտ է ծնվում։ Մտահոգությունը ծնողների, բժիշկների, հիվանդ, այդ ամբողջ ընթացքը, իսկ երեխան, որ կատարյալ իր ժամանակին ծնվում է, ինչ են անում, տալիս են մոր գիրկը ու ասում են գնա տուն։ Եվ երեխան մեծանում է, հասակ է առնում։ Ժամանակը շատ բաներ է անում, եթե այդ ժամանակը ես ու դու չենք անորոշությանը մատնում, եթե մենք շարունակում ենք Տիրոջ մեջ խորհել, մտածել, աղոթել, որպեսզի Աստված մեզ սարքի ու դաստիարակի։ Waiting it give us a chance to examine our emotions. Այդ ժամանակը, այդ ընթացքը երևույթ է եղել։ Եվ եթե մենք անմիջապես անցնում ենք գործընթացի, գիտեք ինչ է։ Ես չեմ կարող 100% ասեմ, բայց մեծ տոկոսայնությամբ դու քո զգացմունքներին ես տրվել։ Ժամանակ ու աղոթքը մեզ սովորեցնում է իրավիճակը ոչ թե մեր զգացմունքների տեսանկյունով, այլ Աստծո հոգու տեսանկյունով վերլուծել։ Նույնիսկ մեր տան իրավիճակը ես նայելով ու դու նայելով մեր կյանքի մեջ ամեն անգամ, երբ որ մենք անցել ենք զգացումների, ինչ ենք արել։ Պարտվել ենք, սխալ որոշում ենք արել, սխալ արտահայտություն ենք թույլ տվել, սարքելու փոխարեն փչացրել ենք, քանդել ենք, իրավիճակը ավելի բարդացրել ենք։ Բայց այն ամենածայրահեղ, ամենավատ իրավիճակում, երբ որ դու կարողանում ես սովորել ու դաստիարակել քեզ, հեշտ է, բացարձակապես ոչ, կարելի է, այո, որ աղոթքի ժամ տալ։ Եվ Աստված սկսում է երևույթը մեզ համար լրիվ մեկ ուրիշ տեսանկյունով վերլուծել։ Եվ մենք հասկանում ենք էականը ոչ էականից։ Կարողանում ենք տարբերել ու զանազանել որտեղ է որ Տերը ուզում է որ մենք մեջ մտնենք եւ որտեղ որ Աստված ուզում է որ թողնենք։ Եվ այդ ամբողջ իրավիճակում գիտես ինչ ես անում։ Դու ու ես ենք հոգեոր աճում։ Ինչ աղոթքի ընթացքում երևույթը կա, բայց դու չես ձեռնարկում, այլ աղոթում ես։ Եվ կողքից ու քո զգացումները կարող են լրիվ մեկ ուրիշ բան ասեն, ինչքան անտարբեր ես։ Բայց իրականության մեջ Նեհեմիայի կյանքում անտարբերությունը չէր։ Համար արված է Ամբակումի գրքից։ Ամբակումը մարգարե էր։ Հին ուխտը ավարտում է 12 փոքր մարգարեների գրքով։ Ամբակումը 8-րդ մարգարեն էր։ Այդ 12 մարգարությունները գրվեցին Հիսուս Քրիստոսի ծնունդից 600 թվական առաջ մինչև 450 թվականը։
Դրանից հետո ինչպես գիտեք, ամբողջովին լռություն եղավ։ Մինչև այն օրը, որ հրեշտակ այցելեց Մարիամին եւ պատգամը բերեց Քրիստոսի ծնունդի։ Ամբակումը 8-րդ մարգարեն էր, այս երկու փոքր մարգարեների, փոքր գրքի առումով եմ ասում։ Ամբակումի գրքի մեջ երկրորդ գլխի 3-րդ համարում հետևյալ խոսքն է խոսում։ Դա այն թասկն էր, որ Իսրայելը դեռ նեղությունների տառապանքների մեջ էր։ Եվ զարմանալի ցեվով ամբակումը մարգանում է տեսիլքի մասին, որովհետև տեսիլքը դեռևս որոշված ժամանակի համար է եւ հեվում է, այսինքն շտապում է դեպի վախճանը, չի ստում։ Եթե նույնիսկ հապաղի մեզ միշտ թվում է, որ Աստված ուշացրեց, ամեն բան կարող էր ավելի շուտ լինել ու ավելի օրհնյալ լինել։ Եվ գալիս է մի հատ իրավիճակ, որ մենք սկսում ենք Տիրոջը սովորեցնել ու հիշեցնել, որ քո ժամանակները ճիշտ ժամանակներ չի, մեր ժամանակներն է։ Եվ եթե մի քիչ ուշադիր լինես, կհասկանաս, որ դու քո Տիրոջը հետ հոգով չես խոսում, այլ նրա հետ աղաղակում ես ու աղոթում ես քո զգացումներով։ Երբ որ մեր մեջ զգացումներն է խոսում, մենք տեսնում ենք Տիրոջ ուշացումը, Տիրոջ անորոշությունը, Տիրոջ անտարբերությունը, երբ որ հոգու մեջ ենք, տեսնում ենք Տիրոջ իմաստությունը, Տիրոջ ճշգրիտ ժամանակը, Տիրոջ ողորմածությունը եւ նրա անելիքը եւ արդյունքը առնում ենք ու վայելում ենք Տիրոջ մեջ։ Եթե նույնիսկ հապաղի տեսիլքը իմ ու քո կարծիքով եթե ուշանա, ամբակումն ասում, սպասիր նրան, ինչին, Տիրոջը եւ տեսիլքի իրականացմանը, որովհետեւ անպատճառ պիտի գա եւ չի ուշանա։ Սա էլ անգլերեն version-ը։ Տեսիլքը չի ուշանա, կկատարվի։ Միայն մի տարբերությամբ, եթե ես ու դու ինչպես Նեյմիան, եթե մնանք Աստծո կամքի մեջ, չշտապենք, զգացմունքների չտրվենք, այլ թողնենք, որ աղոթքը մեր մեջ աճեցնի եւ Աստված մեզի ինչ անի իր փառքի համար եւ իմ ու քո ազգի, իմ ու քո տան, իմ ու քո շրջապատի համար, ինձ ու քեզ օգտագործի։ Իրականության մեջ միջև այդ համարը Do not allow the confusion and the challenge of our time to rob your faith. Գիտեք, վերջի 2 տարին ոչ թե Ամերիկայում, այլ ամբողջ աշխարհում շփոթություն կա։ Կարծում եմ շատերը լսեցիք եւ եթե չէ, արդեն 4-5 օր է երևի մի շաբաթի չափ, որ խոսում են նոր տեսականի վիրուսի մասին։ Եվ այս երևույթը գիտեք ինչ, այն ինչ որ կատարվում է մեր կյանքում, գիտեք հոգևոր աշխարհի մեջ եւ ոչ հոգևոր, մարդիկ Բերեք քննարկենք մեր հոգևոր տեսանկյունով։ Մենք երբ որ տրվում ենք զգացումների առաջի բանը, որ մենք երևույթները, որը համաշխարհային կարգի է, ինչ ենք անում։ Մենք փորձում ենք կապել ինչ աշխարհի վերջի հետ, Տիրոջ գալուստի հետ, վերջի ժամանակների հետ։ Բայց երևույթները իմաստ ունեն։ Ես չեմ բացառում, թե այս երևույթները միգուցե մեզ Աստված ուզում է տեսիլ տա ինչի մասին, աշխարհի վերջի մասին։ Մենակ իմ ասելիքս ես ամբողջ քարոզչության այսօրվա այս նյութն էր։ Իրավիճակը քեզ չվախեցնի, քեզ չփոթեցնի, քո հավատքի վրա ստվեր չգծի, դու չկասկածես Աստծո ամենակարող ու ամենազորավոր լինելու վրա։ Բայց նաև զգացմունքների չտրվես։ Ես հետևյալն եմ ասում։
երևույթները եթե ես ու դու քննարկենք զգացմունքնային տեսանկյունով միգուցե այս եղածը կապենք Տիրոջ գալուստի հետ, աշխարհի վերջի հետ, վերջին նեղությունների հետ։ Ես միաժամանակ ասում եմ չի բացառված, որ այս երևույթները Տերը ուզում է մեզ հետ խոսի, հիշեցնելու, որ վերջին ժամանակներ եկել է։ Բայց միայն մի տարբերությամբ որոշումը իմ ու քոնը չէ։ Մեր հոգու որոշումն է, ոչ թե զգացումի, ոչ թե տրամաբանությամբ, ոչ թե մտքի վերլուծության, ոչ թե երևույթներին նայելու, այլ Տիրոջը նայելու։ Երևույթներին տես, քննիր, կարդա, իմացիր, իմաստությունով լցվի, Աստծո խոսքով, եւ այն ինչ որ շուրջ բոլոր տա կատարվում։ Բայց երբ որ կգա եզրափակման, եզրահանգման, որոշման, զանազանիր, այն ինչ որ մենք խոսում ենք, զգացումն է, թե հոգին է։ Այն ինչ որ կատարվում է վերջի 2 տարվա մեջ, եւ ոնց որ մենք պարզ տեսնում ենք, ու այս երևույթը չի ավարտվելու, դեռ ընթացք ունի եւ ընթացքը ինչպես է տեղի ունենալու, ոչ մեկը չգիտի։ Նոր պետք է ժողով կայացնեն Ժնևում եւ պետք է որոշում կայացնեն։ Արդյոք էական է, պետք է զգուշանանք, արդեն երկրները որոշակի, որոշ եվրոպական երկրներ արդեն զգուշացել են, բայց ինչ է իմ ասելիքը քոնը, իմ ու քո համար որպես հոգևորը։ Երևույթը միգուցե տեսիլք է, որ Աստված մեզ հետ ուզում է խոսել, եւ երևույթը կարող է երևույթ է, որ ընդամենը սկիզբ առավ Վուհանից եւ շարունակվում է։ Փիլիպեցիս 2 գլխի 13 եւ 14 համարներում հետեւյալն են կարդում, որովհետեւ Աստված է, որ ձեր մեջ ներգործում է ինչը, կամենալը ու կատարելն էլ, ըստ իր բարեհաճ ծրագրի։ Եվ որ Աստված մեր մեջ տեսիլք է տալիս, ու ես ու դու չենք տրվում զգացումների, այլ մնում ենք աղոթքի մեջ, Աստված այդ աղոթքով ինչ է դնում մեր մեջ, ինչպես Նեհեմիայի մեջ դրեց։ Մեր մեջ ասում է ձեր մեջ ներգործում է կամենալը ու կատարելն էլ։ Կամենալը եւ կատարելն էլ։ Եվ սա էլ անգլերեն տարբերակա։ Եվ երկրորդ հատվածն է do everything without the grumbling and arguing։ Եթե Աստված է իր որոշումը իմ ու քո մեջ դրել, ես ու դու որպես Աստծուն հնազանդը ծառաներ, եկեք կատարենք Տիրոջ կամքը առանց բողոքի եւ տրտունջի։ Ինչի նկատի ուներ։ Սրանից 50 տարի առաջ սղոց գաղափարը ինչ էր, սովորական սղոց էր։ Եթե հիշում եք, հայկական այսպիսի մի հատ հանելուկ կար, մեկ դեպի ինձ, մեկ դեպի քեզ, ասա թե ինչ է, սղոցն էր։ Չկար շարժիչով սղոց չկար 50 տարի, 60 տարի առաջ։ Տարիներ առաջ հայտնագործվեց եւ շատ ու շատ հեշտացրեց։ Եթե հին նկարներ տեսնեք, այդ հսկայական ծառերը կամ թեկուս ծառերը մի ամբողջ օր էր տևում իջև ինչ ձերքի սղոցով, թեկուս հսկայական, մեկ դեպի ինձ, մեկ դեպի քեզ կտրում էին։ Երբ եկավ շարժիչով սղոցը, եւ ասում են շարժիչով սղոցը նոր էր հայտնագործվել եւ այդպիսի գովազդ եղավ։ Գովազդը հետեւյալն էր, նոր սղոցներ ենք վաճառում, որ մի ժամվա ընթացքում կարող ես 6 ծառ կտրել։ Մեկը ոգևորված ներս մտավ խանութ եւ ասեց ես այդ սղոցից եմ ուզում։ Վաճառողը վաճառեց իրեն, առավ ու տուն գնաց։ Հաջորդ օրը նեղված, բորբոքված, քրտնած, հոգնած ներս մտավ խանութ։ Ոսեց ով Աստծո մարդ, էս ինչ ես տվել ինձի։ Գովազդը ասում էր թե իբր էս սղոցով ես կարող եմ 1 ժամում 6 հատ ծառ կտրել, ամբողջ երեկվա օրը տառապեցի ու տանջվեցի եւ ընդամենը կարողացա 1 հատիկ ծառ կտրել։ Աշխատողը զարմացավ։ Ասես ներող կլինեք պարոն, տվեք ստուգեմ։ Վերցրեց հաճախորդի ձեռքից եւ շարժիչը սկսեց աշխատեցնել եւ շարժիչ սկսեց պտտել։ Գնողը հարցում հարցեց. «Էս ինչ ձայն է դուրս գալիս»։
ասես պարոն շարժիչի ձայնա։ Այս խեղճ մարդը սղոցը գնել էր առանց հասկանալու շարժիչի մասին ու տարել էր ու մանյուալ, որպես ձերքի սղոց էր օգտագործել եւ բնականաբար ամբողջ օրվա մեջ մեկ հատ ծառ կարող էր գտնել։ Այս զավեշտական ու նաեւ տխուր պատմության մեջ գիտեք ինչ հոգեվոր խորհուրդ կա։ Աստված այդ շարժիչը մեր մեջ տվել է, որպեսզի իր տեսիլքները իրականացնել։ Մենք գիտեք ինչ ենք անում։ Մենք դեռ մեր հին մարդկային փորձառությունով, մեր զգացումներով, որ ծնվել ենք դրանով ու դրանով հասակ ենք առել, մենք դեռ շարունակում ենք Տիրոջ տեսիլքները իրականացնել ինչով, մեր մարդկային ուժերով։ Եվ արդյունքը ինչ է լինում։ Եվ արդյունքը լինում է ինչ որ այս մարդու հետ եղավ։ Քրտնում ենք, հոգնում ենք, եւ արդյունքը ինչ է։ Արդյունքը խեղճ է, արդյունքը պակաս է։ Եվ սկսում ենք վերջում ինչ անել, այն ինչ որ Փիլիպեցիս գրքի մեջ 2 գլխի 12 եւ հատկապես 13 կարծած։ Այն ինչ որ կանես, տրտնջալով մի արա, բողոքելով մի արա, այլ հիշիր, որ ինչ որ մի բան, ինչ որ մի տեղ մենք թույլ ենք տվել մեր մարդկայինը եւ դրա համար չի իրականացել աստվածայինը։ Եվ եթե իմ ու քո հոգևորներիս համար աստվածային մասը ու մասնիկը չիրականացավ, ես ու դու կպարտվենք, ես ու դու կհոգնենք, ես ու դու կհուսահատվենք, ես ու դու կտկարանանք։ Եվ մի օր Աստված մի արասցե, ինչպես ես ու դու ականատես ենք եղել այս տարիների ընթացքում, մեր ձեռքերը թափ կտանք ու կգնանք ու մեր տունը կնստենք, կասենք, էս էլ սուտ էր։ Աստված մի արասցե։ Սուտը թո ես լինեմ ու դու, բայց Տերը իրական է, ճշմարիտ է, այո եւ ամեն է։ Եվ իմն է, եւ քոնն է տկարությունը, երբ որ մենք փորձում ենք իրականացնել տեսիլքները մեր մարդկային ուժերով։ Եվ վերջապես, եթե մենք փորձենք գանք մեր այսօրվա մեր խոսքի ավարտին, գիտեք ինչ մի բան անչափ կարևոր է, որ մենք հոգևոր կյանքում կարողանանք միշտ զանազանենք between a good ideas and a God ideas։ Մենք քանի դեռ մարդ ենք մեր մեջ զգացումներ ապրումը, մենք ցանկությունը, մեր բարի ցանկությունն է, մեր բարի ցանկությունը, որ Տիրոջ համար, Տիրոջ ժողովրդի համար այս ու այն անել։ Բայց հիշիր, որ միշտ չէ, որ մեր բարի ցանկությունները ու Տիրոջ ցանկությունները համընկնում են իրար հետ։ Եվ այդտեղա որ մենք սխալվում ենք։ Այդտեղա որ մտածում ենք, բայց ես բարին էի ցանկանում, ինչի էսպիսի չարը դուրս եկավ։ Որտեվ դու Տիրոջ կամքը չես ցանկանում։ Դու փորձում ես քո բարի զգացումները ինչ անել, ի գործի դնել։ Մի բան պատկերացրեք, 50-60 ենք հավաքվել այստեղ, եւ ամեն մեկից մեջ մեր աշխարհի մեջ, մեր զգացումների մեջ մի ամեն մեկս մի բարի ցանկություն ունենք։ Տեսեք ինչ կդառնա։ Կդառնա եկեղեցի, միաբանություն, թե կդառնա շուկա ու քաոս։ Բայց երբ որ Տերն է տալիս, Տիրոջ տվածը միակն է, հոգևորն է։ Ու Տիրոջ տվածը իմ ու քոնն է, մեր տանն է, մեր եկեղեցուն է, մեր միաբանությունն է, մեր ազգի համար է։ Տեսնում եք տարբերությունները։ Եվ վերջը Աստված ուզում է ինձ ու քեզ գործի դնի։ Երբ որ ասում է քարոզչություն երկարեց ու մարդիկ լեռան քարոզի ժամանակ սովեցին, աշակերտները մոտեցան ու վարդապետին Հիսուսին ասեցին. «Արձակիր իրենց, թեկուզ օրվա վերջն է, թող գնան իրենց տները, մենք այդքան ուտելիք չունենք, այսքան մարդկանց կերակրելու»։ Տերը ինչ արեց։ Այդ նույն Տերն էր, որ մի քանի հազար տարի առաջ Իսրայելի ժողովրդին ինչ էր մատակարարել։ Մանանա։ Բայց Տերը մի նոր ընթացք էր սկսել իր եկեղեցու հետ։ Աշակերտներին ասեց. «Փնտրեք ու ձեր մեջ գտեք, ինչ ունեք»։ Եվ ասեցին՝ «Մի քանի կտոր հաց ու մի քանի կտոր ձուկ»։ Ասեց՝ «Ինձ մոտ բերեք»։
Աշակերտներին ընթացքի մեջ էր դնում, չէ՞։ Աշակերտների մեջ տեսիլք էր կառուցում։ Երբ որ աշակերտները բերեցին զամբուղի մեջ, ես վստահեցնում եմ ձեզ։ Ես դրա մեջ համոզված եմ։ Երբ որ Տերը օրհնում էր, զամբյուղը չպայթեց։ Զամբյուղի մեջ 6000 հոգու ուտելիքը չգոյացավ։ Ես հավատում եմ, որ երբ որ աշակերտները զամբյուղները առած ժողովրդին էին մոտենում, ու ամեն անգամ երբ որ ամեն մեկը իր բաժինն էր առնում, զամբյուղը լռանում էր, ու լռանում էր, ու լռանում էր։ Ով էր ծառայում աշակերտները, ինչ էին տեսնում, Աստծո հրաշքը, ամեն մի քայլափոխին, երբ որ ամեն ոք այդ 6000-ից ավել հավաքված, որ իրենց ձեռքը մեկնում էին ու ձուկ ու հաց առնելու, ինչ էին տեսնում աշակերտները, ոչ թե նրանք որ առան, աշակերտները ինչ էին տեսնում, որ զամբյուղի մեջ հացը չէր պակասում։ Սա է Աստծո հրաշքը։ Սա է, որը ի տարբերություն իմ ու քո զգացումների, Աստված ուզում է մեզի գործի դնել ու մեզ էլ հիշեցնել։ Քո կամքով չէ, Սարո, այլ իմ կամքով։ Քո զորությունով չէ, այլ իմ զորությունով։ Քո փորձառությունով չէ, իմ փորձառությունով։ Լավ է, որ մենք գիտակ ենք, լավ է, որ մենք փորձառու ենք, բայց երբ որ Աստծո հետ մենք գործարքի մեջ ենք մտնում, եկեք մեր ամբողջ եղած ինչպես Պողոսն էր ասում, աղբ սեփենք, որպեսզի ինչը շահենք, Քրիստոսը ու Քրիստոսի արյունով գնված ժողովուրդը շահենք։ Քեզ կբերեմ այդ փառավոր Հիսուս Քրիստոսի ձեռքերի մեջ։ Ամեն։